Ծաղկաձորում այսօր ամենուրեք կարելի էր տեսնել գույնզգույն հովանոցներ, դրանցից մեկը օրվա գլխավոր հերոսի ձեռքում էր, բայց այդ մասին մի փոքր ուշ։ Ծաղկաձորն արդեն մի քանի օր է, ինչ հյուրընկալում է մնջախաղի փառատոնի մասնակիցներին։ Քաղաքում կարելի է տեսնել միմերի, ծաղրածուների, ակրոբատների տարբեր քաղաքներից։ Փառատոնը կրում է Լեոնիդ Ենգիբարյանի անունն ու արդեն թվով 3-րդն է։ Փառատոնի շրջանակներում այսօր կայացավ Լեոնիդ Ենգիբարյանի արձանի բացումը։ Նույնիսկ սպիտակ սավանով ծածկված նկատելի էր մեծ միմի թռիչքը։ Երբ որ ես իմացա Դավիթ Մինասյանը քանդակագործը ենթադրում էի, թե ինչպես կարող է տարբերվել, ասենք թե կրկեսի մոտ դրված մյուս արձանից, որ թոքմաջանն է հեղինակը, չգիտես թե ինչու ենթադրեցի, որ գուցե անձրևանոց, հովանոց լինի, էլի ձեռքին, և եկա տեսնողը զարմանալիորեն այդպես է։ Ենգիբարովի արձանը մտածելուց հնարավոր չի մտածել ուղղակի նստած, կանգնած, ստացիկ եւ այլն։ Ենգիբարով աշխարհի ամենապլաստիկ մարդ, ամենահուզիչ մարդ, ծաղրացուն աշունը սրտում, ինչպես իրան կոչեցին, սիրեցին եւ անվանեցին իր հանդիսատեսը ժամանակին, եւ ինքը իր թռիչքի մեջ թող լինի, որովհետեւ ինքը իրականում թռավ գնաց, իրականում ինքը 37 տարեկանում ինքը թռավ գնաց եւ չգիտեմ, ինչ որ մի ենթատեքստ թող լինի արձանի մեջ։ Փառատոնի կազմակերպիչ ռեժիսոր Ժիրայր Դադասյանը շատ է կարևորում արձանի առկայությունն ու Ենգիբարյանի ներդրումը։ Լեոնիդը այն կերպարն է, որը ով շատ սիրելի է թե փոքրերին, թե մեծերին։ Դա եզակի կերպար է մեր պատմության, մեր ժողովրդի համար, քանի որ Լեոնիդը իր ամբողջ կյանքում քարոզել է սեր, բարություն, լույս, և կարծում եմ այսօր առավել քան երբեք մենք ունենք նորից այդ ոգեղեն կոչի կարիքը, որը իր թռիչքով մեզ բերում է Լեոնիդ Ենգիբարյանը։ Իսկ բացման արարողությունը կատարեց վարչապետը։ Սավանն ընկավ և միանգամից աչքի առաջ հայտնվեց այդ աշունը սրտում ծաղրածուն, որի դեմքին միաժամանակ և տխրություն կար, և ժպիտ, և այդ ձեռքի հովանոցը, որը բացվում է և սեղմում է սկոճակը, այն հովանոցը, որը եթե պարզեցվեք, կարող ես իմանալ, թե որ տարվա եղանակն է տեսնում, օրինակ անցել է արդեն գարունը, թե դեռ ոչ։ Քիչ լռելուց հետո աղջիկն ասաց. Բայց չէ՞ որ մենք ապրելու տեղ չունենք։ Տղան ծիծաղեց և ասաց. Ես ունեմ բոլորովին նոր հովանոց,